Եվս երկու միջնորդություն կա ինքնաբացարկի վերաբերյալ պաշտպանական կողմի մոտ, որոնցից մեկը պարոն Սևակ Թորոսյանի կողմից է, մեկը պարոն Վարամ Օրբելյանի կողմից է։ Պաշտպան պարոն Թորոսյանը հնարավոր է ապագայում հաջորդ դատականիստի ներկա չգտնվի, ողջամտությունից ելնելով միգուցե հնարավորություն ընձեռնենք, թող պարոն Թորոսյանը հնարավորինս բացակայ qui est absolument naturel aujourd'hui. En 15 ans de carrière, c'est la première fois que je demande à un magistrat de se déporter. Les conditions sociales sont exceptionnelles. Vous ne pouvez pas juger cette affaire. Hier, nous étions libres, où j'ai fait quelques recherches. Et j'ai eu une impression assez effrayante de la justice post-révolutionnaire. Le sujet qui se joue aujourd'hui, c'est pas seulement Robert Kocharian ou les autres. C'est le principe de la liberté, de la présomption d'innocence qui est ici en jeu. Et c'est la raison pour laquelle j'ai fait 3000 km pour venir vous voir. La présomption d'innocence, monsieur. Il y a une confusion permanente entre la détention provisoire et la punition. Et dans le contexte actuel, social, de pression, les gens crient, les gens se battent. Lorsque l'exécutif téléphone à un magistrat et lui dit qu'est-ce que vous allez faire, Monsieur le Président? Qu'est-ce que vous allez faire? Il y a 3 semaines, le Premier ministre disait à ses partisans, fermez la porte des tribunaux. Qu'est-ce que vous allez faire, Monsieur le Président? Après les informations que j'ai eues sur vous, on va lire. Voilà les informations. Le système d'évaluation en ligne helpcourt.al prévoit l'évaluation des juges par les avocats de la République d'Arménie. La note attribuée au juge est formée par l'ensemble des évaluations de ce dernier par les avocats. Il y a 250 magistrats, 250 juges en Arménie à peu près qui sont notés. Il y a beaucoup d'excellents magistrats qui ont des belles notes, 50, 60, notées par les avocats. Et il y en a d'autres. Monsieur le Président, vous avez la note de -8. -8. -8. Le juge qui
bénéficie d'une note si faible de la part de la communauté des avocats n'est pas en mesure d'examiner une affaire d'une telle ampleur. En réalité, cette affaire est l'affaire la plus importante depuis l'indépendance de la République d'Arménie. Mille excuses. Mais cette affaire, la plus importante de la République d'Arménie, a été attribuée au juge le moins fiable de la République d'Arménie. Un juge si mal évalué est confronté à une suspicion sur ses qualités professionnelles et personnelles que sur la qualité de son jugement. 3. Այս համակարգի գլխավոր սկզբունքներից է այն, որ սուբյեկտիվների հանրագումարը նույնպես հավասար է օբյեկտիվի, այսինքն փաստաբանական հարույթի գնահատանքների գերակշռի մասին սուբյեկտիվ բացասական գնահատականը անգամ հավասարազոր է օբյեկտիվ իրականությանը։ Conformément à l'article 11 de la décision numéro 1 de l'Assemblée générale des juges de la République d'Arménie du 2 février 2016, le juge est tenu d'assurer une formation professionnelle adéquate lors de l'examen et la résolution du cas qui est soumis. 2016 թվականի փետրվարի 2-ին Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի թիվ 01-ն որոշման 11-րդ կանոնի համաձայն դատավորը պարտավոր է գործը քննելիս եւ լուծելիս ապահովել պատշաճ մասնագիտական պատրաստվածություն։ Le 21 juillet 2018, le Conseil supérieur de la magistrature de la République d'Arménie a approuvé le répertoire circulaire des critères d'évaluation des juges et des candidats aux juges. Ce document définit comme point de départ le fait que le juge a pour mission de garantir les droits et les libertés fondamentales, ce qui met en valeur ses qualités personnelles et professionnelles. Le répertoire circulaire stipule également que la réputation professionnelle du juge doit être prise en compte lors de la sélection. 2018 թվականի հուլիսի 21-ին Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհուրդը հաստատել է դատավորների եւ դատավորի տեխնատուների հավակնորդներին ներկայացվող պահանջների գրանցման չափորոշիչներ ու գծույթ շրջաբերականը։ Այս փաստաթուղթը սահմանում է, որ ելակետն այն է, որ դատավորի առաքելությունն է լինել մարդու իրավունքների եւ ազատությունների երաշխավորողը, ինչի համար կարևորվում է նրա անձնական հատկանիշները ու մասնագիտական որակները։ Ուղեցույց շրջաբերականը նաև սահմանում է, որ դատավորի ընտրությունը կատարելիս պետք է հաշվի առնի նաև դատավորի մասնագիտական հեղինակությունը։ La note attribuée au juge conduit un observateur impartial à un doute raisonnable sur son aptitude professionnelle et à son impartialité dans l'affaire. Դատավորի բարգանիչ անկողմնակալ դիտորդի մոտ առաջացում է ողջամիտ կասկած տվյալ գործող նրա մասնագիտական պատրաստվածության եւ անկողմնակալության վերաբերյալ։ La Cour européenne des droits de l'homme a répété à plusieurs reprises que pour préserver l'impartialité du pouvoir judiciaire, il est essentiel que les tribunaux inspirent confiance à l'accusé et au public. Մարդու իրավունքների եվրոպական դատարանը բազմիցս կրկնել է, որ դատական համակարգի անկողմնակալությունը պահպանելու համար շատ կարևոր է այն վստահությունը, որը դատարանները պետք է ներշնչեն ինչպես մեղադրելի, այնպես էլ հանրության շրջանում։ Relisez les affaires Mikalev contre Malte, relisez les affaires Arabine contre Slovaquie. Ընթերցեք հետևյալ դատական գործերը Միկալևն ընդդեմ Մալտայի, Harabin ընդդեմ Slovaquie. En cas de raison d'inquiétude en termes d'impartialité, tout juge devrait se retirer. Procès. Ցանկացած դատավորի մանկականության մասով կամ մտահոգվել լինելով պատճառ պետք է քննությունից հեռացվի։ Il existe donc une préoccupation objective dans la présente affaire concernant la qualité des décisions rendues par le juge mentionné ainsi que son impartialité. La procédure devra être confiée à l'un des juges qui auront une note plus élevée. La confiance et l'appréciation des avocats placés au premier rang du classement
fait partie de l'évaluation des avocats. Այսպիսով սույն գործով արդ է օբյեկտիվ մտավախություն նշված դատավորի կողմից կայացրելի դատական ակտերի որակի, ինչպես նաև վերջինիս անկողմնակալության կապակցությամբ։ Գործի բարելավությունը պետք է հանձնարարվի ավելի բարձր վարկանիշ ունեցող, փաստաբանների վստահության ու գնահատակին արժանացած, նրանց քվեարկությամբ կազմած վարկանիշային աղյուսակի առաջին հորիզոնականներն զբաղեցնող դատավորներից մեկը։ Մի խոսք է երևաս։ Անցյալ շաբաթ մի տալավոր ինքնապատակ է տվախadության դիմումի հիման վրա։ Այսինքն այդ համեստությունը ունեցել է, որբեսի գոյացնե հանգստացնե տվախadությունը ինքնապատակ հայտ է։ Եկեք ամենամեծ համեստությամբ դուք էլ այսօր ինքնապատակ հայտնեցեք, գոնե պաշտպան կողմը նույն ձևով հանգստանա եւ վստահ եղեք, որ պատմությունը այս առումով ձեր համեստությունը հիշե։ Հավատացիք պարտորոշը։ Հավատացիք։